Հիմա կզանգեմ ինձ, հիմա։ Մամա, շտապ օգնություն կանչի, մամա, լավ չեմ։ Հիմա, ես ինգան էլ ագալիս, համարիս պատես, հանգեմ, հիմա զանգեմ։ Մրսլնես, մրսլնես, դողում ես աննա, դող։ Սխացին։ Մամա, ինչ է գավ ինգա։ Բարիս է հանգսացի անգա։ Մամա, ինչ է դիվանում, մամա, ծաղում ա։ Ինչ է սխացին։ Արոն գնումնի։ Միջակը ոնց է։ Վիրատություն եք սկսել։ Լավ, ես ստեղ եմ։ Լավ։ Ես Լիլիթի մայրն եմ։ Ոնց աղջիկս բժիշկ։ Հիմա մենք նրան վիրահատում ենք, ես չեմ կարող սպասել, ամեն ինչ լավ է, դնել։ Տիկին միան հանգստացեք, ինչ լավ է։ Պարոն գնումնի, մենք գիտենք, որ նա ձեր տղայի հետ մտերիմ էր։ Երեկ պատմում էր Նարեկի մասին, այսօր պետք է ձեզ մոտ գար։ Խնդրում եմ ճիշտ ասեք, աղջիկս լավ է։ Աթքինն ամեն ինչ լավ կլինի։ Բժիշկները կանեն հնարավոր ամեն բան։ Ինքներդ լսեցիք, հենց հիմա նրան վիրահատում են, ուղղակի պետք է մի փոքր համբերություն ունենանք ես սպասենք։ Բայց ինչ են ասում, պարոն գնունի։ Հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես չեմ դիմանա, որ իմ աղջկա հետ ինչ-որ բան կատարել։ Հանգստացին գնանք այնտեղ։ Աննա, հանգստացի լավ։ Զանգել ենք։ Ինչ է այսքան ցավում։ Հիմա կհասնենք։ Էլ չեմ դիմանում։ Ոչինչ, մի քիչ էլ դիմացի։ Բա որ երեխայիս մի բան լինի։ Ոչ մի բան էլ չի լինի։ Ինգա, խնդրում եմ, արագացրել չեմ դիմանում։ Այս դիմա, արդեն հասնում ենք, հանգստացի բանիս, հանգստացի, դիմա, հիմա, հասնում ենք, քիչ մնաց։ Մի քիչ էլ դիմացի, Աննա։ Քիչ մնաց։ Չեմ դիմանում էլ։ Հանգստացի, Աննա։ Հասնում եմ, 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 հասնում ե